Ողջույն սիրելի հետևորդներ, դուք դիտում եք Բարբար Բաթլը, իսկ Բարբար Բաթլում այսօր հրաշալի ու տաղանդավոր մարդկանց եմ ես հյուրընկալել, Ռուզանա եւ Ահան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Հրաշալի։ Լարված։ Հրաշալի լարված։ Արդեն լավ է, այս կոնտրաստը իմ դուրը գալիս է, որովհետև այդ կօգնի մեր խաղին։ Եթե ուզում եք, կարող ենք մի հատ տաքսի պատվիրել, գնանք առաջին փուլի հետ ծանոթանանք, գանք։ Թող իրանք գան, մենք ծանոթանանք։ Մենք աղջկա կողմն ենք։ Եկեք։ Առաջին փուլի համար նախատեսված է 6 հարց, 4 հնարավոր տարբերակով։ Մասնակիցները պետք է առաջարկվող տարբերակներից ընտրեն հավանական ճիշտ պատասխանը։ Այս փուլում յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առաջին փուլ եւ առաջին բառը։ Մեղրի բարբառով բառն է գիադալան։ Սկսվեց։ Գիադալան։ Այո։ Գրադարան։ Գիադալան։ Դու գրի, հələ բառը գրի, որ հետո հասկանանք ինչ կարա լինի գիադալանը։ Տարբերակներն են. թեթևամիտ, բարետես, տաղանդավոր եւ բարձրահասակ։ Մի րոպե։ Տաղանդավոր եւ բարձրահասակ։ Այս խաղում, երեխեք, կարելի է օգտագործել լոգիկան։ Ահա, Կարելի է գիադալան։ Դա Վահանի կանյոկն է, Արտյոմ ջան։ Ինքը Գիադալան։ օգտագործել։ Կարելի է չօգտագործել, ուղղակի գուշակ է։ Ինչ կարող է լինել։ Ինչ գիադալան տեսակ է ինքը, օրինակ, կարա լինի, Որի հետ, որ մեկն է։ Ինչ գիադալան։ Բարետեսը նկատի ունես։ Նայ, Այդ դե եմ մտածում, գիադալան։ այսպես թե այնպես ինչ որ տեսակի մասին է մարդու, նայ, եթե մենք կարդում ենք 4 տարբերակները, իրար կապող ինչ որ բան կա։ Այսինքն մեզ խճճացնում են, էլի կոնկրետ ինձ։ Բարձրահասակ, Բայց գիադալան։ գիադալան, Չէ, բարձրահասակ չէ, հաստատ։ դալար բառի հետ եմ տենց ուզում ասոցիացիա անեմ, դալար, դալան, Վայ, իսկ կարող է թեթևամիտ։ Թեթևամիտ։ գիադալան։ Տենց գիադալան, Ինչ գիադալան գիադա է։ գիադալան։ Գիադալան, գիադա։ Կարա լինի։ Օրինակ, եթե Գիադալան։ Ռուսաստանում ելներ այս բառը, կլներ մի հատ քաղաք կլներ, Նիժնի Գիադալանսկ, մոտավորապես։ Նիժնի Գիադալանսկի օբլաստ։ Օբլաստ։ Լավ, ժամանակն է կողմնորոշվելու։ Այո, այո։ Լավ, ես Ունես տարբերակ։ Հա, Գրեք դե- ձեր տարբերակը հետևի կողմը, հետևի կողմը գրեք, մեծ տառերով հասկանալի անունի տարբերակ։ Դու էլ ունես տարբերակ։ Այո։ Ունեմ տարբերակ, բայց չունեմ այլևս կափարիչ։ Ներողություն։ Ես էլ ունեմ տարբերակ։ Եվ թեթևամիտ եւ բարձրահասակ։ Ճիշտ տարբերակն է։ Օ, հաշիվը բացվեց փաստորեն։ Փաստորեն ձեզանից մեկը գուշակեց ճիշտ բառը, իսկ ճիշտ բառն էր թեթևամիտը։ Ծափ, Չեմ ծափ, այստեղ ծափ էր։ Շատ լավն էր։ Վերջ կարամ գնամ տուն։ Չէ, չէ, մենք դեռ շատ ունենք, առաջին փուլ, երկրորդ եւ երրորդ փուլ, Այս խաղը դուրս գալիս է։ Ես գիտեմ, ով գալիս է, այդ նույն բանն է ասում։ Երկրորդ բառը խաղանք, Այո։ Արեշի բարբառն է, Երևանի Արեշ թաղամասի հետ Ես կապ արեշ, չունի։ հա, չէ։ Միանգամից։ Ափսոս, ուզում եի հասկանալ, արեշ ինչ Եվ բառն է հուր։ Հուր։ Հա, հուր, հուր։ Տենց պիտի ասի մոտավորապես։ Հուր։ Մեկ Այսինքն ռ-ով։ ինքը ինչ որ Այո։ տենց կոպիտ է, հա։ Չեմ կարող ասեմ։ Ես կարող եմ ձեզ շեղեմ, էդ էլ կա։ Էդ էլ կա։ Ինձ Արտյոմ դրա ջան, համար լավ էլի։ աշխատավարձ են տալիս։ Բայց Հուրը։ տալիս են։ Հա։ Եվ տարբերակներն են՝ կրակ, Ահա։ Դե սա շեղող տարբերակներ՝ հուր, հուր, հետո հայր, հայր, այո, ահա։ ապարանջան եւ հին։ Եվ հին, Այո։ Վալոդի գլը հուրի տասա գա։ Հուրի տիշին նարդի խաղանք։ Հուրի։ Հələ այդ հուրը վառի։ Ապարանջանը վզնոց։ Չէ, ուղղակի սիրելով դիմում ես ապարանին։ Ապարանջան։ Ապարանջան։ Ճիշտն ասա։ Թևնոցն է։ Թևնոցն է։ Ես տենց գիտեմ։ Կրակ, ճիշտ գիտեք։ Թևնոց։ Այո։ Հուր։ Հուր, հայր, կրակ, Կրակ ապարանջան։ չի, հա, հաստատ Հուր։ չնայած ինչ որ մեջը կրակոտ բան կա։ Կրակոտ։ Հուր։ Հին։ Հայր դժվար լինի։ Բայց ինչի՞։ Հուր ջան։ Բայց դա- Հուր։ Հուր ես գնում հուրի մոտ։ Բա մայրը ոնց է այդ դեպքում մուր, Հուրանցս տուն եմ գնում, էդի вообще։ հուրն ու մուրը, հուր մուր։ Այսօր գնում եմ Թանկ հուրանց։ դուխու Լավ։ անուն է, էլի։ Հինն էլ կարա լինի, ես կարծում Հա, եմ։ Հա։ Ես Կա ունեմ տարբերակ։ տարբերակ։ Պանիրը Մի հուր րոպե։ էր։ Ես ունեմ տարբերակ։ Լավ։ Շատ լավ է։ Օ, հին։ Չգիտեմ ինչու, բայց այդպես եմ մտածում ու վստահաբար վերջում պարզվելու է, որ ապարանջան է լինելու էլի։ Շատ խնդալու կլինի, բայց ականջօղերն ու հուրրը վերցրած եկան աղջիկ ուզելու։ Ապարանջան։ Ասեցին էլ մեծ տառերով, բայց միևնույնն է ձեզ չհետաքրքրեց։ Բայց կապ չունի, որովհետև պատասխանը ճիշտ է, ապարանջան։ Այո, 2-0։ Սովորել եկել ես, ապրես։ Ինչ է կատարվում քո հետ։ Դու մի բան գիտես։ Ինչ որ նոր բաներ են կատարվում ինձ հետ, հետաքրքիր է։ Դու տիրապետում էիր արշի բարբառին։ Փաստորեն, գնանք առաջ, ես գոհ եմ։ Վանի բարբառ։ Ահա։ Գնանք Վան եւ բառն է զարնջի։ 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 Զարնջի, էներգի մոտավորապես։ Զարնջին կարող է լինել անհախտ։ Բայց դուրս եկավ։ Շատ զարնջի մարդ է։ Անքուն։ Ինչ? Անքուն։ Անքուն։ Անմահ եւ զարդարված։ Զարդարված։ Այո։ Որպես զարնջի հերոս Քաջ Նազար, որ մին զարկի ջարդի հազար, չի լինում ինձ թվում է։ Անհախտ։ Զարնջի։ Հա, լավ, հասկանալի է, կարծում եմ հասկանալի է։ Ես էլ ունեմ տարբերակ։ Հեսա տես 3-0 է դառնալու։ Զգում եմ արդեն, քո դեմքից հասկանում եմ։ Բայց Ես կարծում եմ, որ բայց ինչու, որպեսզի լինի զարթնելու հետ։ Եթե ճիշտ լինի, դուք երկուսդ էլ կտանեք միավոր, եթե չէ, Իսկ ինձ թվում է Վահանը միավորը կնվիրի ինձ։ Իսկ ինձ թվում է, ոչ մեկը էլ ոչ։ Ինձ թվում է, դուք ճիշտ եք։ Օ, շնորհակալություն։ Օ, 3-1։ Ձոնեք են մի միավորն էլ անապահով խաղի ինձ ցուցում եմ։ Հույս է, ինչ որ մի կերպ հույս է։ Այո, այո, թող արդար լինի ամեն ինչ։ Բացի դրանից դեռ էլի բառեր ունենք։ 3 հատ էս փուլում։ Ես ռոզիկս։ Համաձայն եմ։ Մուշի բարբառով, քանի որ դուք շատ լավ եք տիրապետում։ Մշեցիներ եք, հա, արմատները։ Բացարձակ։ Չէ՞։ Չէ։ Ափսոս։ Մուշի բարբառով բառն է թապլտվել։ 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 Ամեն օր ասում եմ այդ բառը։ Թապլտվել։ Թապլտվել։ Եվ։ Եվ։ Ինչ կարող է լինել։ Կարող է լինել թաքնվել։ Թափթփել։ Նման էր։ Թալանել։ Թափ։ Թարմանալ։ Էլի տարբերակ կա։ Թեև ուզում եմ էլի բաներ ասեմ, բայց թարմանալ։ Թալանել, թարմանալ։ Թապլտվել։ Թապլտվել։ Գնանք այսօր մի քիչ թապլտվենք։ Տենց թարմանանք հետ գանք։ Մտնեմ բաղնիկ, թափլտվեմ գամ։ Դոնալդ թապլտվել։ Թարմանամ գամ, չէ։ Ինչ որ ինձ թվում է թափթփվածի հետ կապ, թապլտվել։ Մի րոպե, թափլտվել չի կարա թալանելը լինի, որովհետև հակառակ դեպքում կասեիք թափլտել։ Իսկ ստեղ թափլտվել։ Չէ՞։ Լոգիչն է։ Լրիվ, լրիվ։ Ես ուղղակի անզոր եմ։ Ես էլ եմ անզոր, դրա համար սիրուն պարտվում եմ։ Վահան ջան, ամեն ինչ դեռ առջևում։ Ինձ թվում է ամեն դեպքում մտնենք մի հատ, գնանք մի հատ ծովակ, ծովապ թափլտվենք գանք։ Թափլտվենք։ Հա։ Թարմանալը նկատում ես։ Չգիտեմ ինչ եմ տենց մտածում, բայց Եթե առաջնորդվենք տրամաբանությամբ, ես էլ կգրեմ, որ Իսկ պետք ա որ։ Կարա լինի։ Լավ։ Եվ որոշումն ընդունված է։ Դու սցենարից ունես։ Չէ։ Ճիշտ պատասխանն է, արդեն հաշիվը չգիտեմ, բայց այն մեկը քո Ես հիշում եմ, այն մեկը, հա, այդ հեշտ է, էլի հիշելը։ Ոչ։ Լավ է։ Այ 4 եւ 1, 4-1։ Վահան ջան, սենց չի կարա շարունակել։ Բայց շարունակվում է, չի կարա, բայց շարունակվում է։ Չեմ հավատում։ Մուշից էս կողմ մի քիչ գանք, Մարաշի բարբառով, բառն է խփակ։ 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 Ք-ով վերջում։ Ք-ով, խփակ։ Դա շատ մեծ նշանակություն ունի։ Խփակ։ Ոյ, խփածը խփածը, այ այդպես հասկանալի է։ Խփակը կարող է լինել կեղև, Կեղև։ կափարիչ։ Շատ խնդալու է ոզնի եւ խաղող։ Այս ինչ իրորից։ Ոյ, դու արդեն ունես դա։ 10 ռոշնի հատ։ Խփակն է, խփակը բառն է։ Վայ, ներողություն։ Մի լարվի, Վահան ջան։ Վահանը ուզում է տենց 4-4 առաջ գնա, բայց ասեմ երկրորդ փուլում երկու Ես գիտեմ, ես գիտեմ այս բառը։ Ես գիտեմ։ Ես դրել եմ արդեն, խնդրում Ես չեմ տեսել, մեկ րոպե։ Կա։ Մի րոպե, այդ բառը։ Կոսմոնավտ։ Չէ, չէ, չէ։ Կարապետյան գրի։ Ես գիտեմ։ Կափարիչ, կափարիչ, դե Վահան ջան, կափարիչ, մի կրկն։ Դե կափարիչ։ ամեն դեպքում ղափախկ բառը լսել ենք, էլի։ Հա, Դե խփակը, ղափախկը։ Ապրեք, պատասխանը ճիշտ է։ Է։ Եվ հաշիվը դարձավ 5 եւ 2։ Այո, այո, աշտար է։ Չեմ կարող։ Առաջի փուլի վերջին բառը, տղաներ եւ աղջիկներ, Այո։ էլի Մարաշի բարբառից, բառն է անշոհ։ Անշոհ, Անշահ։ անշոհ, անժոն չի։ Ոյ, Անշոհ, շունչս կտրվեց։ անշոհ։ Անշոհ կարող է լինել անշնորհք, անհագուստ, Անհագուստ։ այո, տկլորն է, էլի։ Անշտապ եւ իզուր։ Իզուր։ Մի րոպե, ստեղ պետք է մտածել անշտապ Ստեղ պետք եւ է մտածել։ իզուր։ Ահա, ուրեմն անշոհ։ Սա իմ վերջին շանսն է, որ եւս մեկ միավոր ունենամ, որ հետո մի քիչ սենց բան, հանգիստ Հետո լինեմ։ գնաս արձակուրդ երկրորդ փուլին, երրորդին գաս։ Գնաս երկրորդ երեխան ունենաս։ Անշոհ։ Անշտապ, Մեկ րոպե։ անհագուստ, անշոհ, անշոր Ես շեղելու ավելի շատ համար է գրված անշուք, մի տարբերակը, րոպե, վստահ եմ։ անշուք, անշուքի հետ կարա լինի ինչ որ, այսինքն Անշնորհք։ աննկատ, Անշոհ։ լավ, ես, հա? Ես իրապես դա է։ Անկախ Մեկ րոպե, ոնց էր այդ բառը։ Դե ինչպես հայտնի երգում է ասվում, գուլյաց, տակ գուլյաց, պարտվել, տակ պարտվել։ Ես ունեմ տարբերակ։ Օ, անհագուստ եւ իզուր։ Ո՞ն իզուրը առանձին է գրվում։ Ի, զուր։ Իզուր։ Պատասխանը ճիշտ է իզուրի դեպքում Դե լավ։ եւ հաշիվն է 5-3։ 5-3։ Շնորհակալություն։ Լարված պայքար է գնում, ես առաջարկում եմ այս լարվածությամբ տեղափոխվենք երկրորդ փուլ, նստենք տրամվայ, գնանք ծանոթանանք երկրորդ փուլի կանոնների հետ։ Երկրորդ փուլում մասնակիցներին տրվում է նախադասություն, որտեղ բաց է թողնված բարբառային բառը։ Նրանք հնարավոր 4 տարբերակներից պետք է ընտրեն հավանական ճիշտ տարբերակը։ Այս փուլում ճիշտ պատասխանի համար մասնակիցները ստանում են 2 միավոր։ Երկրորդ փուլ կարող եք նախադասությունը գրեք։ Այո։ Հենց առաջի բառն է, գաղտնաբառը, այդ Կետ, բառը կետ, կետ։ տեղ թողեք։ Չգիտեմ ինչս, այնքան շատ է ինձ սազում։ Հա, վայ, գրում եմ չգիտեմ ինչս։ Այդ Լարված այդ եմ, մի հինգ րոպե։ միավորն է, գիտես, սա արել։ Ահա։ Այնքան շատ է ինձ սազում, որ կարծես ինքն է ինձ ընտրել, ոչ թե ես նրան։ Մարաշի բարբառը։ Տարբերակները։ Գյուֆ, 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 Գ Ե Ու Ֆ։ Գյուֆ։ Գյուֆ։ Չէ, բայց տենց պետք է լինի։ Գյուֆս այնքան շատ է ինձ սազում, Նախ մոտավորապես պիտի հասկանանք գյուֆը ինչ է։ Ահա։ Գյուֆը գրեցինք։ Մյուսը աշխան, Աշխա։ աշխան, աշխան։ Մյուսը բաբի, Վայ, Բաբի։ մամա ջան։ բաբի եւ արջուկակաչ, Արջու արջուկակաչ։ կա։ Լավ, Կա։ չէ, ինչքան ճայու չեկա սեղ։ Վերջում չ թե ճ, արջուկակաչ։ Վերջում չ։ Չ, Այսինքն կակաչ կակաչ բառը։ բառի հետ կապ ունի, հա? Հասկանալի է։ Արջուկակաչս այնքան շատ է Այնքան ինձ շատ է սազում, ինձ որ կարծես սազում, ինքն է որ ինձ կարծես ընտրել, ոչ թե ես նրան։ Հա, ինչ կարող է լինել։ Արջուկակաչը, Հա։ ինձ թվում է կակաչը չէ, կակաչը, արջուկակաչը դա մոտավորապես սինդիրիկի պես ինչ որ բան լինի։ Խնջլոզի։ Խնջլոզ։ Բաբիս այնքան շատ է ինձ, բաբի, Աշխանն էլ ալա։ գյուֆս, գյուֆ, Գյուֆ, Կակաչ։ գյուֆ, գյուֆ, հա։ աշխաս այնքան շատ է ինձ սազում։ Աշխա։ Աշխանն է, աշխան։ Մի րոպե մի հատ Աշխան, հասկանանք, ինչ աշխանս մասին է, այսինքն։ այնքան շատ է ինձ սազում, որ կարծես ինքն է ինձ ընտրել, ոչ թե ես նրան։ Աշխանս, աշխատանքս այնքան շատ է ինձ սազում։ Բաբի։ Երկու միավոր ճիշտ պատասխանը։ Ես նշել եմ արդեն ինձ Լավ։ համար նախընտրելի Բառը կար, տարբերակը։ այստեղ ենք գրում։ Այո, Էլի պետք է գրել։ հա, գրեք, որ մեր հետևորդները Բացարձակ պատկերացում չունեմ, բայց լավ։ Անես չի որ մենք ունենք։ Հա, ամեն օր չենք օգտագործում, էլի։ Ես սենց ասեմ, դու այդ 5-ին որ հասել ես, քո պատկերացումների շնորհիվ չես ասում։ Աշխանս եւ բաբին։ Ահա։ Ուրեմն, սկսեմ արջու կակաչից։ Արջու կակաչը նշանակում է վարդակակաչ։ Հա, խնջլոզի պես բան է։ Ահա, այդ չի լինում այս նախադասության մեջ։ Բաբին նշանակում է ծերունի, բաբոյի հետ պետք է հասկանայիր, էլի, որ բաբին չի Այսինքն- Հա, կարա բայց լինի։ ճիշտ է Հա, ասում։ բայց նախադասությունը ոնց կստացվեր։ Ծերունին, ծերունիս մարդու այնքան մասին շատ է չի։ ինձ սազում, որ կարծես չէ։ ինքը ինձ ընտրել, ոչ թե ես նրան։ Չէ, չի լինի։ Հասկացաք, չէ՞, ինձ ինչ է սպասվում մի քանի տարի հետո։ Հասկացել եք, չէ՞։ Աշխանը, Վահան ջան, աշխան գիտես ինչ է նշանակում, ըստ քեզ։ Ինձ թվում էր աշխատանք։ Ճաշարան։ Ճաշարանս այնքան շատ է։ Ինքն էլ է սպորտվել։ Եվ բառը գյուֆն է, որը նշանակում է գլխարկ։ Գյուֆը։ Գյուֆ։ Գյուֆ, երեխեք։ Սա որ բարբառով էր։ Մարաշ։ Վաղվանից Ֆիքսենք սա։ կարդալ պատմել Մարաշի բարբառը։ Հաշիվը մնում է նույնը, դեռ։ Կարևորը նույնն է։ 5-3, բայց ունենք երկրորդ նախադասությունը։ Հապա, հապա։ Այս փուլում, այո, երկու նախադասությունը, որից մեկը արդեն հորով մորով արեցինք, երկրորդը գրենք։ Ամեն, բաց թողեք բառը, Ամեն տարի։ հա, ամեն չգիտեմ ինչին նա զգում էր, որ իր երազանքներին ավելի մոտ է։ Ահա։ Ամեն բալուսի կին, Ավելի մոտ է, չէ՞։ Հա, Այդպես է ավարտվում։ Բալուսիկ։ բալուսիկ, Բալուսիկ։ բալուսիկ, անձնավուր, Ճիշտ եք կարդում։ այո, Անձնավուր, այո, ապուտ, ապուտ, Ա Պ U Թ, ապուտ, եւ բիվուճ, Մամա ջան։ Օգնություն։ բիվուճ, բիվուճ։ Բիվուճ։ չինական մեքենայի Չէ, մոդել, չէ, հա, բիվուճ։ բիվուճ։ Բիվուճ X9։ Հենց հիմա, հենց հիմա ասեմ։ Մեկ րոպե ես ասեմ, հա։ Մի սիգարի։ Ամեն։ Մի հատ ասա, էլի։ Դու մի հատ ասա։ Ում էր որ մի Մի հատ րոպե, մի ասա։ հատ պիտի մտածեմ։ Ամեն բալուսիկին, օրինակ, Բալուսիկը դիգա առավոտ։ նա զգում էր, որ իր երազանքներին ավելի մոտ է, կամ ամեն անձնավուրին Չէ, նա զգում էր, որ Ապուտ։ ամեն ապութին, Աբուտ թե ապուտ։ Ա Պ U Թ, Ну, ձեր պարագայում բնականաբար ապ, ուտ, ոչ թե ութ, այո։ ապ ջան։ Հա։ Չէ։ Բայց Ամեն։ ութը մեր պարագայում ուտ է։ Լավ, մի րոպե։ Ամեն առավոտ նա զգում էր, որ իր երազանքին ավելի 78-ը։ Երևի թե առավոտ բառն է, չէ՞, սա ասում ես Բալուսիկը։ նախադասության մեջ։ Չէ, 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 նախադասության մեջ Իսկ բաց միգուցե ամեն տարի, տարին զգում էր, որ իր երազանքին, չէ, չէ։ իսկ ամեն Չէ։ քնելուց։ Ամեն քնելուց նա զգում է, որ իր երազանքներին ավելի մոտ է։ Չէ, չէ, չէ։ Ամեն Օրը երեք։ նոր է բացվում, սպասումները, Բայց այսպես կարող չէ, է այդ առավոտ։ Իսկ երազանքների կարող է- մոտ ելնել, ինքը հասկացել Ես է ուզում եմ- իրիկունը։ Ամեն երեկոյան։ Ասենք ամեն նոր տարուն, օրինակ, բիվուճին։ Օրը երբ որ բացվում, Բիվուճի նոր տարին է, փաստորեն։ համենայն դեպս կարծում եմ առավոտ բառն է, մի հատ ուզում եմ սկզբում բառը հասկանամ, որն է, հա, որն է առավոտը։ Ալլա Լևոնյան։ Բալուսիկը։ Հետո հասկանամ Բալուսիկը, առավոտը որը կարա լինի։ Ամեն անձնավորին։ Ապուտ չէ, Ամեն ապութին։ Ամեն բիվուճ նա Ամեն մի ապութը զգում էր, իր մոմը վառի։ ամեն բայլուս, Ապուտ։ բայլուսիկ, Բայլուս ես գրել։ Ետ չկա։ Բալուսիկ։ Այո, բալուսիկ։ բալուսիկը։ Սա բալիկ է Այդ երևի, մոտավորապես երեխու հետ։ բալիստիկ հրթիռի նման բան է։ Չէ, այդ էլ է բան, էլի կոչական է, Չէ, բալուսիկ։ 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 Էս երևի ինչ որ երեխա, չէ, անցնանք սա, անձնավուր, ամեն անձնավուրին Այստեղ ինքնաքննադատական բան է գնում հիմա։ Ահա, ամեն ապուտ։ Ես գիտեմ։ Վերջ, գիտենք, պատասխան ունենք ես։ Գրում ենք։ Բիվուճին։ Ապութին, բալուսիկին։ Թող լինի ինչ որ Թող պիտի լինի, լավ։ լինի, Ես ունեմ իմ արևը։ տարբերակ։ Անջա մի բան գրի խաղանք։ Նույն Սիրտը կապուտ, Չէ, ապուտ։ ապուտ, ասենք ինչի ես դու նույն բառը։ ապուտ, ապուտ։ Ապուտ լակոտենք, է, որովհետև հեսա բարձրելու է։ Բալուսիկից սկսենք։ Ինչ է նշանակում բալուսիկը։ Երեխայի Նշանակում է պատմիչ է։ սուր ականջներով։ Բայց երեխա Չեմ կարող ասեմ, Սուր չկա ականջներով ինչ։ Կարող լինի փիղ, Սուր չգիտեմ։ ականջներով փիղ։ Հա, Լավ։ Անձնավորը բռնվեք։ Շնչավոր կենդանի, Փշոցեմ։ այո։ Բիվուճ, անճար անօգնական Այսինքն ճիշտը եւ ապուտն էր։ ապուտ, որը նշանակում է քայլափոխ։ Ամեն քայլափոխի։ Սաղ ասեցիք բացի քայլափոխից, բայց պատասխան ճիշտ է։ Պատասխան ճիշտ է, երկու Just միավոր logics։ ձեզանց յուրաքանչյուրին, հաշիվը դառնում է 7 եւ 5։ Շատ լավ է։ Նայեք, 7-5, այդ նշանակում է, որ երրորդ փուլում ճիշտ պատասխանի դեպքում դուք կարող եք վաստակել 4 միավոր միանգամից, Այսինքն մի ու րոպե։ դա հարց կփոխի, ինչ որ բան կփոխի։ Ահա, մենք գնանք մի հատ իջնենք Մալաթիա, ծանոթանանք երրորդ փուլի կանոնների հետ ու գանք ինչ Մալաթիա։ Երրորդ փուլում մասնակիցները մրցակցի համար ընթերցում են իրենց կողմից նախօրոք գրված նախադասություն, դարձվածք կամ աֆորիզմ, որն ամբողջությամբ կազմված է որևէ բարբառով։ Մրցակիցը պետք է հասկանա նախադասության մոտավոր իմաստը եւ հնարավորինս հասկանալի կերպով բացատրի ասելիքը։ Այս փուլում ճիշտ պատասխանի դեպքում մասնակիցները ստանում են 4 միավոր։ Եվ այսպես։ Եվ այսպես։ Մենք դու թելադրում ես, մենք գրում ենք։ Քո նախադասությունը։ Ա, մեկ րոպե։ Այո, մեկ րոպե։ Առաջի այս պարագայում հաղթում է նաև այն, ով որ կարող է իր գրածը կարդալ։ Ես պարտվեցի։ Так, ուրեմն։ Մեզ հուշում կարելի է, որ բարբառն է։ Ֆրանգերի բարբառն է, ես նույնիսկ գիտեմ ով է։ Տաշիր։ Ֆրանգների բարբառն է։ Մի քիչ կա, գիտես, շանս։ Իմ ընկերուհին է ինձ օգնել ու Վահանը չէր սպասում նման։ Օ, դու չէիր սպասում։ Ես չէի սպասում, առհասարակ ինձ չէին սպասում, բայց ես էլ չէի սպասում։ Գնացինք։ Գնացինք։ Սա բխտնեց։ Գրի։ Առաջին բառը գրի։ Չէ, դու գրի մենակ։ Դե վատ։ Ասել եմ այսքան մարդկանց մոտ ինձ քֆուր չտաս։ Չէ, ես գիտեմ այդ ինչա։ Սա բխտնեց, ես արդեն գիտեմ ինչա։ Բա ես չգիտեմ։ Լավ։ Սա բխտնեց։ Նեց։ Նա ինձ ասել են, որ կոպիտ ասեմ, սա բխտնեց։ Բխտնեց։ Ասել եմ, ես էլ ասել եմ, չանես այդքան մարդ։ Կվալդ մեկալ ձեռը։ Օրի ը, Օրի ը, օրի ը, Օրի ը, զուդր։ զուդր։ Զեբրի հետ կապ չունի։ Զուդր։ Էլի կա։ Հա։ Շարադրություն պետք չէր, մի հատ Նախադասությունը նախադասություն։ Ինչպես ես անցկացրի ամառային արձակուրդները։ Սա բխտնեց օր ը զուդր։ Գերմաներեն պետք չէր։ Սա բխտնեց օրի ը զուդր։ Էս ինչ ա։ Հեսա գրեք մի հատ գերմաներեն ակցենտով։ Խուլտուխիտ։ Ինչ։ Արդեն դու խուլտն ու խիտը խառնում ես իրար։ Էսի արդեն չոտքի գերմաներեն, մի հատ էլ։ Ֆ-ով։ Խուլտուխիտ։ Հա, ես Ֆ-ով հասկացա, խուլտուխիտ որ չի, ոչինչ։ Հա, իրոք, Խուլտուխիտ մեր հակառակ։ Խուլտուխիտ։ Խուլտուխիտ։ Այդ սաղարտախիտն է մոտավորապես, էլի։ Խուլտուխի լետը միախիզնակ։ Խուլ Լը չի, խուլ տու խիտ։ Հա։ Խուլտուխիտ, թե վերջում խուլտուխիլտ։ Տ։ Խուլտուխիտ։ Հա։ Հաջորդ բառը տագ։ Տալգ։ Տագ։ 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 Ճանգիս։ Ճանգիս։ Ինչը վերցնեմ։ Մոտ։ Ճանգիս։ Ճանգիս։ Հետո։ Վերջ։ Մի երկու նախադասություն էլ կարդա, այսքանից հետո։ Հիմա, հիմա Հիմա արի մի հատ կարդանք, եթե հնարավոր է։ Սա բխտնեց օրիը զոդեր խուլդիխի ճանգիս։ Ապրես։ Վերջ։ Ուրեմն 4 միավորը։ Դու մենակ այդ առոգանության համար 4 միավոր կարել է։ Երբևէ լսել եք արդյոք այս բառերից որևէ մեկը լսել եք։ Ես կարդամ։ Սա բխտնեց օրիը զուդր խուլդուխի տակ ճանգիս։ Այ, Երկու տարբերակ կա։ Մեկը միանգամից ասում եմ հարց չկա, 4 միավորը ձեզ։ Ընդհանրապես չկա տարբերակ։ Սա բխտնեց օրի ը զուդր խուլտուխի տակ ճանգիս։ Ճանգը ճանգն է։ Ճանգը ճանգն է, բնականաբար։ Տագը տագն է, ներքև։ Օրի ն օրմը մի օր, հա։ Մի օր։ Սա բխտնեց, սաբախտան բառը կա Ջավախքի բարբառը, այդ նշանակում է կանուխ, առավոտ կանուխ։ Զարթնեցի մի օր։ Առավոտ զարթնեցի։ Հեսա գուշակել է ու ես Զարթնեցի մի օր։ Խիտ տակ ճանգիս։ Այս խուլտուխիտը համահանում է։ Այս խուլտուխիտը խուլտուխիտ է անում։ Շատ խուլտուխիտ մոմենտ ասա։ Ուրեմն, արի պատկերացնենք, որ մենք ճիշտ ենք։ Մի օր զարթնեցի, հանկարծ, զուդր, հանկարծ։ Զուդրը հանկարծն է։ Ով։ Զուդր։ Զուդր խուլտուխի տակ տակ ճանգիս, սա Տավի բխտնեց։ ճանգիս, հա, տավի ճանգիս ինչ եղավ։ Խուլտուխիտն ինչ կարա լինի, այդ մոտավորապես, Ախր շատ վատ բառ է, մի անընդհատ ուրիշ կողմ ա տանում։ Խուլտուխիտ։ հա, սինխրոֆազատրոնի նման բառ է ինքը։ Մի հատ տրամաբանի։ Որ սաղ լսել են, բայց չեն տեսել։ Խուլտուխիտ։ Սինխրոֆազատրոն չեն տեսել։ Բայց այն մյուսը Նայ, ո՞րն է։ ճանգիսի հետ մի հատ կապի, Վահան, այդ Մի վայրկյան էլի ստեղ ուրիշ բան ենք խոսում։ Ինչ է, ստաբիլիզատոր, հիշեցի։ Ստաբիլիզատոր։ Այ ինչ էիր ասում։ Ջան, Մի հատ ճանգիս հետ կապի այդ խուլտուխիտը։ ճանգի հետ կապենք։ Ճանգիսի հետ, Ճանգի հետ ակ ճանգիս, խուլտուխիտ, սա բխտնեցը, զարթնեցը։ Առավոտ ելնելը։ Ահա, Առավոտ ելնելը։ այսինքն առավոտն է ինչ որ բան կատարվում։ Հա, հիմա այս մարդը առավոտի հետ ուղիղ Եվ կապը բերում մի հատ շատ ակլոնի հետ։ կարևոր բան չեմ ասել։ Հա։ Հարցական վերջում։ Արի մի գնա, Բայց հարցականը որտեղ։ Դե ամենավերջում։ Դե մի հատ հարցականով կարդա։ Չէ, մի րոպե, Արտյոմ, մի րոպե, կարդա հարցականով։ Հա։ Սա բխտնեց օրիը զուրտ խուլխուտիտ տակ ճանգիս։ Որ հարցական չդրեց, հասկացաք, չէ՞։ Դրեց, դրեց, առավոտվա վրա դրեց։ Առավոտ, որ առավոտը արթնանում ես։ Որ առավոտը հելնում ես։ Որ առավոտը հելնում ես։ Ինչի ես ճանգի տակ ես իմ ինչ անում։ Ինչ ես եղունգների հետ կրծում։ Մի րոպե, այդ տակն էլ էր ճիշտ, այդ տակն էլ էր ճիշտ։ Տակը գիտենք, ճանկն էլ գիտենք։ Ինչի տակ։ Խուլտուխի թախտը։ Ինչ թախտ։ Թախտը, կռավաթը, թախտը, մահճակալը, խուլտուխի ճանգը։ Տակ ճանգիս։ Բարձի տակ։ Առավոտ որ հելնում ես, ինչի ես Ինչի տեղերդ չես հավաքում, այ խոզ։ Բան ճանգիսը ի՞նչ է։ Ճանգիսը ճանգռել։ Ճանգռելը։ Իսկ ուրիշ ինչ կարա անի։ Կմճտել։ Քերել, Կմճտել, խուտուտ տալ։ Խուտուտ տալ, ահա, խուտուխիտը խուտուտն է։ Այդքան պրիմիտիվ։ Խուլտուխիտ։ Այդքան պրիմիտիվ։ Հա, պտի։ Հա, դե ասա նախադասություն։ Էս քո խաղն է, ես Բայց ճիշտ եք, մի բառ պիտի ասեք։ Խուլտուխիտը։ Չէ, մի հատ բառ պետք է գուշակեք ու նախադասություն։ Այսինքն խուլտուխիտը մեր մոտ ստացվել է։ Ո՞րն է։ Ա, չէ, ճանգիսն է ստացվել։ Ճանգիսը ամենասկզբում էր ստացվել։ Խուլտուխիտը այն գլխից։ Դե հեսա որ մի քիչ կարդաք Առավոտ որ հելնում ես, ախպեր ջան։ Ջանդ խուտուտ ա գալի։ Առավոտյան որ արթնանում ես։ Շատ շատ մոտ Ես գիտեմ։ Կողքը Նույնիսկ կարող է ճիշտ համարվի ձեր պատասխանը։ Մեր կողմից է։ Դե արի, Իրեքով դե արի ճիշտ համարենք պատասխանը, ո՞րն է պատասխանը։ Առավոտ որ քնից հելնում ես, ինչի՞ է ջանդ այտենց քոր գալի։ Առավոտները խի ես միշտ թևիդ տակ քորում։ Արա, թևի տակը ո՞րն է։ Խուլտուխիտը։ Բա ասեց ես խուլտուխիտը, ասեցիր չէ։ Թևի տակ չարի, բրեն արեց։ Դե պետք էր թևի տակ անել։ Համարենք ճիշտ ես պատասխանը։ Չգիտեմ։ Ոնց է Քեզանից է կախված։ Ինձ որ մնա Դե հա, լավ համարենք։ Հա? 4 միավոր եկավ ստեղ, եղավ 7-5։ 7-5։ Չէ, հակառակը։ Եղավ 9-7։ 9-7, sorry։ Այ։ Խուլտուխիլ բաներ չանես։ Հա, խուլտուխիլ բաներ չեմ անում։ Եվ Գրիր։ Համշենահայերեն բարբառով։ Շանսերը 0 է։ 0 ո՞րն է, -30։ Հիմա ուշադիր։ Ես համշենահայերից մի հատ բառ գիտեմ։ 3 օր շարունակ մի երգ կոնկրետ դրել եմ, ասել եմ լսի, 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 անդադար ինձ ասել է փոխի այս երգը, հա, փոխի այս երգը ու չի հաստատել։ Ես գիտեմ դա որ երգն է։ Կաթիլի հայտնի երգից։ Նա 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 ուշ նուշ։ Նա նա նայով ասա։ Մի երգի էլի մոնտաժի թեմա է բացվում։ Գրի. Լուսնիկայեն։ Լուսնիկայեն։ Մի բառ է, լուսնիկայեն։ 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 Այդ բանն է։ Մեշնան հետ։ Մեշնան, անգիր է ասում։ Մեշնան։ Մեշնան հետ։ Հետ։ Հետը։ Հա, հետը։ Մեշնանը հետ գլուխ, հետ գլուխ։ Լուսնիկայեն մեշնան հետ, քեզի փութ էնուշ կուզիմ։ Ոյ, քեզի փութ փութ էնուշ էնուշ կուզիմ։ Էնուշը էյով, ոչ թե եյով։ Հա, էնուշ կուզիմ։ Կուզիմ։ Լուսնիկայենը, լուսնիկա Լուսնի տակ։ Լուսնիկայենը ինձ թվում է էդի բանն է։ Կարևոր հարցական չկա կարծեմ ստեղ։ Հա, չկա, ճիշտ է։ Լուսնիկայենը Հուշում եմ, հետը նույն բառն է, ինչ որ մենք ենք օգտագործում, հետը քեզին քեզնա։ Մի րոպե, դե մի ասա, մի րոպե։ Օգնում էի, չեմ, այլևս չեմ օգնելու, բացարձակ։ Քեզի փութ էնուշ կուզիմ, փութը շատ, էնուշը անուշ կուզիմ։ Լուսնի, լուսնի Լուսնի վրա ամերիկացիք են առաջինը իջե, թե չէ, էդի է այստեղ սաղ կարևորը։ Դրոշը որ դրել են, էդի պավիլյոնի սյոմկա էր, թե դու երգ պետք չի Բա, դրանից առաջ ուզում եմ հիշեմ ինչ ասում, կարող է Մեր Դրանից առաջ աշխարհ սիրվա Էս մեշնանը գիտես լուսնիկա լողունք մենք Մեշնան հետ։ Մեշնանը ես Օգնեց։ գիտեմ ինչ է։ Մեշնանը այդ մաշինեն է։ Յո, դե տենց ոնց կլինի լուսնի։ Մեշնան մեշոկը չի։ Լուսնիկայենն է, պորշկայենն է։ Քեզի փութ էնուշ կուզիմ։ Լուսնի տակ, հա? Չէ։ Քեզ անուշ գրկել կուզեմ։ Լուսնի վրա։ Չէ։ Լուսնի վրա չեն կարող այդ համ։ Ինչի՞։ Դե համշենահայերը երբ պիտի Բայց ինչի համշենահայերը։ որ պիտի գնանք լուսնի վրա իրար գրկենք։ Էսի հին երգ է։ Այն ժամանակ Գագարինը դեռ չէր թռել։ Հասկացա։ Բայց ինչ որ մոտ եմ, Բավականին ու ասեմ քեզ, մեր օպերատորը հուշեց, չլսեցիր։ Լուսնից։ Ահա։ Լուսնից, իմացա։ Հələ, հələ, հələ։ Լուսնից, մեջքից։ Լուսնի մեջքից։ Լուսնին մեջքից, Լուսինեին մեջքից, ինչ։ Հա, լուսնի հետևը ոչ մեկը չենք տեսել։ Մեջքից, մեջքի հետ։ Լուսնի հետ, լուսնի հետ մեջքից քեզ պինդ անուշ գրկեմ։ Ընդունեմ ձեր պատասխանը։ Ուրբաթ գնալ իրեն հող ասել, չուտել մարդու միս, ուտել հաց, խմել սպիտակ կաթ։ Ինչ անենք, ընդունեմ սա որպես վերջնական պատասխան, թե ոչ։ Ես չունեմ պատասխան, ես շուտ սպասեմ։ Ընդունեմ սա որպես վերջնական պատասխան, թե ոչ։ Մի րոպե, մի հատ կողմնորոշում։ Մի հատ վերջնական ասա գրեմ, էլի ինչ ես ասում, որ կարդամ։ Այս ես տենց էլ չհասկացա։ Լուսինն ու Մեշնանը մեջքից լուսնի հետ քեզ ամուր անուշ գրկեմ։ Ուզում եմ գրկեմ։ Մի նախադասություն դարձրեց 4 նախադասություն մարդը։ Ուզում եմ քեզ անուշ գրկեմ լուսնի մեջից, գրկեմ սենց մեջքից։ Ճիշտ եմ հասկացել։ Հենց տենց գրեմ։ Եվ այսպես։ Եվ այսպես։ Ճիշտ պատասխանն է։ Վերջնական։ Օ, ես մի հատ լուրերից տեքստ է կարդալու, նայ։ Միտքս հասկացար, չէ՞։ Ես չէ։ Գրկել, մրկել, ինչ որ տենց բաներ էիր, չէ՞, ասում։ Այ, հա։ Անուշ գրկել։ Եվ այսպես, ուշադրություն, ճիշտ պատասխանն է։ Լուսնի մեջից քեզ նայել եմ ուզում։ Լուսնիկային Մեշնան հետ օպերատորը հուշում էր 28 անգամ։ Լուսնիկային Մեշնան հետ լուսնի մեջից քեզի փութ էնուշ կուզիմ, քեզ նայել եմ ուզում։ Կարճ տարբերակ ասեն, ինչ դու զգացի՞ր ինչքան կարճ ասեց։ Դու մի կիլոմետր անց բան էիր պատմում, ես շատ կարճ, մի հատ էլ ասա։ Լուսնի մեջից քեզ նայել եմ ուզում։ Ընդամենը լուսնի մեջ, ես սաղ կյանք ուզեցել եմ լուսնի մեջից։ Հա, բայց համարյա ամեն ինչ ասեցի։ Բայց ես չեմ ասել, չես ասել, բայց գրկել։ Հիմա գրկել, նայել։ Դե որ նայեց, ոնց էլ չլինի կգրկի, որ գրկեց մի խոսքով։ Հա։ Հիմա ինչ է։ Հա, էլի։ Հա, ջան, կրվանք, հա։ Չէ, դե։ Երկու միավոր, եկեք երկու միավոր տանք իրան։ Չէ, կամ 4-ն է, կամ դե տվեք դե գրող։ 4 միավոր եկավ ստեղ, շատ լավ է։ Ընդհանուր ունեցանք 644-ով 8։ 8։ 11-9 հաշվով մենք այսօր ավարտեցինք մեր խաղը, ունենք հաղթող։ Այս կողմն էլ կա հաղթող, նենց որ շատ լավ խաղ էր։ Ես ուզում եմ քեզ նվիրեմ մեր գործընկերոջ կողմից այս ծրարը։ Դուք կարող եք երկու հոգու համար է նախատեսված, կարող եք գնալ Մաչանենց տուն, լավ ժամանակ կանցկացնեք, գինիներ կհամտեսեք, եղել ես։ Հա։ Դե գիտես, էլ այնտեղ կավագործություն, լավ էքսկուրսիա, մի խոսքով ապրեք, որ եկաք։ Շնորհակալություն, մենք ենք շնորհակալ իրականում հրավերի համար։ Շատ լավ խաղ էր, ձեզ հաջողություններ եմ մաղթում, իսկ մենք կհանդիպենք ինչ իմանամ երբ։